Han und hoch, ihr wogt wo, ihr vor Künstler po, Amen. Sire havadatsial ner, hayastan yaits, arakelagan supje geretsin, hoke kalusti hachok toh, arachin mikani şapat ner, nevirazi, hay yegeretsvo, supjeru, dunachem putyan. Ripsi me, kayane guisere, yevanus hachok toh, Սուրբեր եւ երեք նվիրված էր Սուրբ Կոլուսավորիչ Հայրապետի ձորը եղող ներսես մեծ Հայրապետին։ Նախքան հոգևոր հոգտածությունը աղլուսապանություն, ասեմ, որ շատ հաճախ հարցում մը կհարցվի, թե ինչպես մեր գեղեցվո առաջին Հայրապետները ամուսնացած կլային, զավակ ունեին, փոր ունեին, զոր ունեին, եւ այդ ավանդություն եւ սովորությունը վերացած է։ Անշուշտ որ եւ պատմությունը գաղթանք կտեսնեք, որ իրականությունը այդպես չէ, այլ խոսքով եւ Կրիկոլուսավորիչ եւ նաեւ իր հաջորդներեն մի քանիները աշխարհական մարդիկ էին։ Եվ մենք գիտենք, որ Սուրբքի ավանդության մեջ շատ հաջախ, երբ ովևէ մեկը եպիսկոպոս կցեղնատրվեր, առաջին տարեուն այդ սովորությունը, ավանդությունը չգար, որ թբրևանք կերտային, այդտեղ կմեծնային, ուսում կանգնեին և ապա կցեղնատրվեին ուսագրոն կամ ամուսնացյալ քահանա, այլ ովևէ մեկ շրջանի մեջ, քաղաքի մեջ, երբ իր կյանքով սրբագենցավ մարդը լար աշխարհական հասկացությամբ, ժողովուրդը միացայնությամբ ուզեր, որ անիգա իրենց հոգևոր բեդը ըլլա, եւ այդ ձևով անդարներ գեղեցական աստիճանները եւ գտարնար եպիսկոպոս, այսինքն վերադեսուչ, վերահսկիչ, եւ այդ ձևով անգտարնար հոգևոր բեդը այդ քաղաքին եւ ինչու՞ չէ հետաքային այդ երկրին։ Եվ նույն հասկացողությամբ գիտենք, ինչպես Կրիկոլուսավորիչ աշխարհական մներ, դրդատակավորի քարտուղարը, եւ վերջին, երբ իր հավատքը հայտարարեց, խորվիրապ նետվեցավ եւ դուրս եկավ, անդարձավ հայ եղեցվո գլխավոր հավատքի Ախոյանը, եւ մինչ այդ անիկ ուներ անշուշտ երկու զավակներ, Արիստագես եւ Վրդանեսը, եւ երբ ազգը ուզեց, որ անիկա ըլլա եղեցվո հայ եղեցվո հոգևոր բեդը, անշուշտ որ իր կյանքը շարնագեց սրբագեն ցաղկերպով, կպատմվի թե ինչպես անոր դիգինը Մարիամը ինքնալ ստանցնեց ձևոմը հոգևոր կյանքը, մտավ ուսանոցմը, և իր զավակները, ոնց մե մին ուսագրոն էր հաջորդեց իրեն, բայց միսում որ ամուսնացած էր, նույն ձևով երբ ժամանակը եկավ, ազգս ընդարձուց հոգևոր հետ։ Ուրեմն այս բարձ ներածականի ետքը ինքևս ներսես Արշակ թագավորի ձևոմը քարտուղարն էր, իր առաջին աջ բազուկը եղող պաշտոնյան էր, և երբ այնպես պատահեցավ, որ իր հայրը մահացավ, ազգը ամբողջությամբ սկսյալ թագավորեն նկատնալով, որ ներսես արժեքավոր անցմն է և նաև կպատկաներ լուսավոր չինտանիքին, միասին միացայնությամբ և աստուծով որպես ցայնը նկատելով, զին թարցյալ կաթողիկոս ասկին հոգևոր բետը նշանակեցին։ Եվ այս երիտասարդ ներսեսը թարցավ իսկապես մեր ժողովրդի կյանքի մեջը երիտասարդական ավյուն փերող, հավատքի քարում փերող եկեղեցականը։ Հակայդ իր երիտասարդ տարիքին արդեն անիկա աստվածային իմաստությամբ շնորհքով, անհուն սիրով լեցված հայր մը եղավ իր ազգին։ Եվ երբ կգաղթանք պատմությունը, թե ինչպես իր կյանքի գաղ ժամանակաշրջանին այնպիսի իրագործումներ կատարեց, որ այսօր հավանաբար բեդություն մը չկրնա կատարել, երբ դպրոցներ փացավ, հիվանդանոցներ փացավ, երբ հավատքի վերաբերյալ ահագին տպրևանքներ, ուսուցիչներ պատրաստեց, այն շրջանին, երբ փողոտները ընկերութենե զրկված էին, փուքս կապրեին,
Քաղաքեն դուրս գա բրեին, անոնց համար հատուկ շինեց վայրեր, որպեսի խնամք տարվին անոնց, այս բոլորով ձևովը հայ ժողովրդին փերավ քրիստոնյական սիրտը հանդիսացող սերը. Ժողովուրդը սկաց և կիծավ, որ քրիստոնյական հավատքը միայն պաշտամունք չէ, ձեզ արարողություն չէ, այլ այդ ամենքն է, բայց ատկից անդին քրիստոնյությունը ամեն բանի առաջ Աստուծո էությունը ցուլացնող սերն է, մարդոս իրարուհան թե անխդիր, և այդ ձևով է, որ ազգը, այս երիտասարդ եկեղեցականը, հայրապետը ուզեց հավերժացնել անոր դալով մեծ գոչումը, ներսես մեծ հայրապետ, և անիկա իսկապես իր գործերու մեջ են եղավ և մնաց մեծ օրինակ բոլոր թարերու եկեղեցականներու, և ինչպես նաև իրեն հետևող ժողովրդին. Եվ այսօր, երբ մենք շուրջ 17 թարեր ետք հավաքված ենք այս Սուրբ տաճարի մեջը, և եկեղեցի մեր հիշատակի մեջ կվերաթարմացնե այս սուրբին կյանքը, կթարմացնելու համար, որ մենք ամենքս այս կյանքի մեջ ուխտավորներ ենք, Աստված մեզի տված է շնորհներ, և հետևաբար ամեն անգամ, երբ սուրբերու այս հիշատակումը կկատարենք, կկատարենք, որպեսզի մենք ևս գիտակից ըլլանք, որ ինչպես սուրբերը դարձան Աստծո հաճելի, կյանքի հակառակ ամեն տեսակ դժվարությանց, մենք ևս կգնանք այդ օրինակով և մեր կյանքը արժևորել մեր անձին, մեր ընտանիքին, մեր հավաքականության և նաև Աստծո համար. Հավատքը որքան որ քերեցիկ է և շողշողուն բարերով, պատկերներով կներկայացվի, բայց օրինակը գսեն հազար քարոզ գարժե։ Եվ անոր համար որ շատ հաճախ գսվի ծնողներ, որքան որ գուզեք ձեզ ավակները հետևին ձեզի, որքան որ գսվեք խրադել, բայց վստահ եղեք, ձեր կյանքի մեջ ամեն մեկ շարժումը իրենց համար ավելի խորունգ դրոշմ գծկե, որպես օրինակ, քան խոսքերը, այլ խոսքերն ալ կարևոր են, և սակայն օրինակը մեծակույն և մնայուն և դպավորիչ խոսքը կթարնա։ Եվ ավասիկ, երբ կփորձենք այս սուրբը մեր կյանքի մեջ են հասկնան, պայման չէ, որ եկեղեցականը լանք ամենքս, պայման չէ, որ ամենքս ալ աստվածափանները լանք, կամ աստվածաշունչի քարոզները լանք, կփավեք գիտնալ, թե ինչպես այս սուրբը իրեն դրված Աստուծո տաղանդները, շնորհքները կործադրեց իր հավատքին ընդմեջեն, երբ տեսավ դարբեր-դարբեր գարիկներ, որքան որ կարելի էր ինքը փորձեց անոնց հոգ տանիլ, օգտակար ըլլալ, մեզ մեր ոևէ մեկը չկարծեք, որ աշխարհի բոլոր պահանջներուն պիտի գայնա քոհացում տալ, շատ հաճախ մեծ-մեծ երազներ կունենանք եթեներով, եթե ես այս կամ մեծ հարստություն ունենամ, այս ինչը պիտի շինեմ, այն ինչը պիտի շինեմ, այդ եթեները մեկ կոմ թողնան սիրելի հավատացյալները, կյանքը կվերջանա, և այդ եթեները թևս ոչ մեկն ալ իրագործվի, և մեր կյանքը շատ հաճախ անբդուղ կմնա, այլ ընդհակառակը ինչ որ մենք մեր կյանքի մեջը, նույնիսկ ամենե նվազագույնը գարձված, քերեցիկ արարքը կկատարենք, փարիքը կկատարենք, օգտակար կլանք, ովևէ մեկումը Աստված այդ է որ գուզե, կսիրե, կքնահատե, և հետևաբար պահմը մտածենք, թե ինչպես մենք ևս կգնանք մեր առօրյա կյանքի մեջը, նման բաներով և մենք մեզ հարստացնենք, հարստացնել իսկական հոգևոր հասկացողությամբ, որ չի գործվիր, մեզ մեր բնավ չառնվիր։ Ամեն անգամ, երբ ներկա գլլամ ուրախ առիթներու, ըլլանոնք հարսանիքներու, գնունքներու, վրայականներու ստացման, անշուշտ որ ամենքին սիրտը ուրախությամբ լեցված է, որովհետև հոնգա
amichagan gerbov pari skatsuma vor iverchu yankma gahachori yankma ir nabatagin gahasni yev gisharnakvi yev stapar ait aritov almisi mezatsakh kumarner gnen yepemen hau yev hau yerekau yurakan chu yugaukan hamatsayn yev gesey Աստված իսկապես ավելին դա եւ ավելիով ուրախանանք։ Ոչինչ ունիմ այդ մասին խոսելիք։ Բայց մեկ բան, արդյոք մեր այդ ուրախության մեջ, արդյոք կմտածենք որ, չեմ ասել հազարներ, մի քանի հարյուր դոլարը նվեր անել, նաեւ ուրախացնել, չկավորմը, ուրախացնել ոգնը, ուրախացնել Tishvar mnatsats ընտանիքը։ Մի սպասեք որ եկեղեցականները քարոզեն որ այսինչ արիթով այնիչ արիթով աղետ մտա օգնություն դվեք։ Անի իր դեղ ունի։ Բայց Աստուծո ամենահաջելի բանը սրդափուխ նվերն է։ Եվ քնությունը մեզի կսորվեցնի։ Նայեցեք ծառերուն, ինչպես իրենց բդուղները գուտան անխդիր ամենքին, ամեն դարի։ Եվ մենք կվայելենք մտածեք որ մենք եւս որ մեր սրդեն այսպես ասենք ուզեմ այսօր այս ուրախ արիթով զավակիս պսակին արիթով գնունքին արիթով վգայական ստանալուն արիթով եւ թամ եւ իմ սրդափուխ նվերս կարևոր չէ ինչպեսի քանակը ընեմ եւ ինչպեսի արիթներ մենք ունենք այստեղ սուբսակիս եկեցիքներ թե ինչպես ամբողջ 9 ամիսներ այսօր ավիդան 20 տարիներ Մեր դարբեր-դարբեր ծրագիրներ ուղղին, տարեցնելու հավաք ունինք, ամեն չուեք շապտի կհավաքվին անոնք դարբեր դեղերը, եւ հավատացեք որ իրենց համար դոնական օր է ադիգա, որովհետեւ հոն է ողու քան իրենց տուների մեջ առանցին մնացած ամբողջ չափած մեր ծնողները, իրար հետ կխոսին, կխնդան, թեպս կշմալ կպան պասեն, ողջադալ պետք է, որովհետեւ երբեմն կբարբվին, բայց մեկ խոսքով հայկական այս մթնոլորտի մեջը իրենց հայրենիքին պես, իրենց տունին պես կսկան, որուն գարոդ ունին։ Որև երբեմն նույնիսկ տուներում մեջը զավակներ, թողներ, իրենց մտահոգություններով սպառված, ժամանակ չունին իրենց հետը անցնելու այսպես թանկագին ժամեր։ Ունինք հայդունը, հայ ձերանոցը, ու ավելի քան 40 հայրիկներ, մայրիկներ, գանունավոր, սնուն, խնամ, բժշկական ամենտեսակի թարման կստանան։ Ժամանակին 60-70-ը հիմա իջած է 40-ի, իջած է որովհետև նյութական տակնաբի մեջ է։ Արդյոք կմտածենք երթալ եւ դնորեն ունիսել որ ավասիկ իմ նպաստս, չեմ ասել թարցալ հազարների մասին, 200 դոլար, 300 դոլար մի եւ վերայցեք 40-50 հայրիկներ, մայրիկներ իրենց ճաշը բյունենան։ Եվ որքան ուրախություն է ադիգա տեսնել ուրանոնք բիդյաղոթեն ձեզի համար։ Որքան կեղեցիկ բան է, որ ասկային առաջնորդ թարան ունի, այնպիսի հոյակապ ծրագիրներ մեր հայրենի աշխարի մեջ ողբելու համար, այրիներու համար, դարեցներու համար, ուսման ծարավի աշակերտներուն համար, եվ ավասիք սիրելի հավատացյալներ, երբ կգարթանք մեծն ներսեսի յանքը, Գաղթալը միայն չի նշանակել, դոնելը չի նշանակել միայն ետ նայիլ, ընդհակառակը, ինչպես կգնանք այդ յանքը, այդ օրինակը նաև մերը դարձնել, և մեր գաղութիան սահմաններում մեջ զայն իրականացնել, և վստահ երեք, որ Աստուծո օգնությունը, Աստուծո բերեքետը որ գսվի, մեր ընտանիքներում վրա պիտի ընդա, և այն ադեն, Ես կարծ որ հոգևոր արժեքները անփախտադելի են նյութական աշխարհի փարիքներուն հետ։ Նյութականը գծնի նյութական, հոգևորը գծնի հոգևոր, գծնի սեր, գծնի հարգանք, գծնի մեծարանք, գծնի շինի չարապերություն և ընտանիքեն մեջ և ընտանիքեն դուրս։ Եվ այդ ձևով պիտիսեք փառք Աստուծո, փառք որ մեր աչքերը հոգևոր փանալով մեզի գարաչնող թես քու ճամփուտ մեջը այս աշխարհի մեջ են եւ սակայն աշխարհի մեջ լալով հանդերձ
դարբեր ճամփորդը, որ ուշներ չեն տեսներ, բայց մեր աչքերը որ բացած է սուրացված, տարաչնող տվինք քեզի. Beloved children of God, our gospel reading today was from St. Matthew, chapter 12, verses 1 through 8. Very short passage. Maybe if we read, we'll say, it's very simple, and even it doesn't apply to our daily life. For God's sake, why the church still is providing as a spiritual food to us to read or to meditate. Nevertheless, I have said and I repeat, when we humbly come in presence of God and we ask His Spirit, Holy Spirit, in order to make us aware His message, surely He will provide us all the necessary means. And then you will see that how this most attractive passage will become life-giving source. And I would like to pick 2 points from this reading. The first is that when Jesus was with his disciples going to a special field and his disciples were hungry, they started to pick some heads of grain and eat them. When the Pharisees saw this, because it was Saturday, they said to him, "Look, your disciples are doing what is unlawful on the Sabbath." Of course, it was a great scandal. But nevertheless, Jesus answered, "Haven't you read what David did?" And then he adds, "Or haven't you read in the law that on the Sabbath the priests in the temple desecrate the day, and yet they are innocent? I tell you that one greater than the temple is here," referring, of course, to himself. My dear brothers and sisters, judging is very easy. All of us, as first reaction, whenever we see something which doesn't please us or hear something, the first reaction becomes criticizing or judging. But nevertheless, later, when we get all the information, we do become aware of the background or we study, we'll see that how our quick judgment becomes our own judgment. Even though we feel ashamed, but it's too late. Sometimes there are courageous people who can say sorry, but others, out of their pride, they cannot say sorry. And that's how the life continues. Recently I saw a picture. Two females, they have shaved their heads. My first impression was, of course, negative, to confess the truth, and a little bit embarrassing. But I paid a couple seconds to read the lines below the picture. And it turned 180 or 360 degrees, my entire approach. It was written, "A loving mother, out of her unconditional love, because her daughter was suffering of cancer and lost all her hair, in order not to feel with the complex of losing her beauty, grace, she herself shaved her head in order to make feel good her daughter, not feel alone." And that's how, as I said, my entire approach was totally changed. I felt, what does mean the depth of love? It is beyond any understanding and limit. In the same way, my dear brothers and sisters, let us be not quick in judgment, but let us be quick in understanding.
And then you will see that how the spirit of understanding will open the different dimensions of any issue, and then for our advantage. You will see that how the judgment will never pass, neither on us or on others. In this way, therefore, always, with our own or with other people's, let us ask God to grant us the spirit of understanding, to understand each other before making any point, before making any criticism or the harshest a judgment. That's why Jesus said that there is a greater one than the temple here. And therefore, don't be quick to judge, because if you are the masters of the law, it doesn't mean that you should always be a critic, but rather you should reflect the understanding of God as he understands us and all mankind. The second point, which is continued in the same passage, our Lord Jesus Christ says, I tell you that one greater than the temple is here. If you had known what these words mean, I desire mercy, not sacrifice. Now, in the Old Testament, we have to confess that they were very faithful in pleasing God in different sacrifices. There were so many different ways of sacrifices. If we enumerate them, I think it will take more than one day. But nevertheless, God says, of course, they are important to do. But there is something greater than sacrifice, which is mercy or charity. My dear brothers and sisters, in our lives, whatever we earn, whatever we plan, be it financially or in other fields, we do within the limits of this life. Even our investments, even our insurances, we cannot enjoy ourselves. Sometimes they afford, let's say, our family members who survive after our death. But nevertheless, from A to Z, everything generated ends within the limits of this life. There is no exception. Nor kings, nor wealthy people, nor clergy, no one. Because as the proverb says, we came in this life naked, and we live naked, even though with some clothes, of course, wrapped around us. But nevertheless, nothing there is we can take with us. And that's why our Lord Jesus Christ once again tries to open our spiritual eyes and says, my dear fellow brothers and sisters, you look forward to a peaceful life, a joyful life, to enjoy your life, which is excellent, because I have created you. I have given all these good things in order you enjoy them. But nevertheless, as I said and repeat again, whatever we are enjoying this life, my dear brothers and sisters, let them be a message. Let them be a teaching that all these things are just the introductory part of eternal joy, eternal life, eternal whatever you like to say, the beauty. And therefore, if you like to make a real investment in your lives, no matter how many houses you like to own, here or in Hawaii, nevertheless, one thing I can preach from the altar, make an investment also, an eternal investment, and that is charity. Charity is the only transaction which will record in your eternal account something which will never be lost. Charity boldly will stand next to you when on the day of the judgment God will say, my child,
Give me account of your entire life, what you did. And charity will say, my Lord, here are the good things. It doesn't matter, small or big, but nevertheless, the genuine giving is the great thing which pleases God. And that's how, my dear brothers and sisters, you will understand the meaning and the goal of this life. That's how, as wise stewards, by using this worldly, temporary, material life, you will build up something which goes beyond and transcends this life. And that's how God will multiply and will say, come, my child, and share the eternal life, happiness, and glory. With this understanding, let us pray that Almighty Lord, always in our hearts dwelling and always guiding us, so that day and night, wherever we are, always as a good companion, he guides us from this life to eternal life, praising him in his name forever. Սիրելի մայրեր, եղբայրներ եւ քույրեր, գրեսնեք, որ Աստուծո խոսքով սպառիլը այնքան անուշ է, այնքան քերեցիկ է, այնքան հարստացուցիչ է, եւ յանքի ամբողջության մեջ անցյալ, ներկա եւ ապագա մեկ ամբողջություն է, եւ մենք Աստուծո իմաստությամբ եւ այս յանքը կարժևորենք, կհասկնանք եւ գաբրինք այն ադեմ վստահ երեք, որովհետեւ Աստուծո զավակները հոգչեք եք, քանի տարի որ գաբրինք, Աստված երկարյան դա, քաջաղջյան դա, բայց ամենի կարևորը առողջ հոգևոր կյանք մտա, առողջ մտավոր կյանք մտա նաև որպեսզի մենք կարնանք, որպես իր զավակները իմաստուն երբով կործածեք այս կյանքը և մեր փառքին համար, և իր փառքին համար, փառավորով ամենասուրբ երկրությունը հավիտյանս հավիտենից, ամեն։